Կամերային երաժշտության տանը տեղի ունեցել աջակցենք առաջնագծի զինվորներին բարեգործական համերգը։ Նախաձեռնությունը Երևանի Ձայներ կանանց երգչախմբին և Հայցմեր Պապ բարեգործական հիմնադրամինն է։ Որպեսզի պարզապես դրամահավաք չկազմակերպեն, որոշեցին այն զուգակցել համերգով։ Հնչել են արևմտա եվրոպական և հայկական հոգևոր և աշխարհիկ երգեր։ Համերգի մուտքն ազատ էր, փոխարենը հանդիսատեսն ունեցել է նվիրատվություններ անելու հնարավորություն։ Համերգի հասույթը կազմել է մոտ 350,000 դրամ, եղել են նաև ավելի քան 1,000 դոլարի ներդրում արտերկրից։ Մեր բոլորի ուշադրությունը, միտքը, սիրտը, հոգին այժմ առաջնագծում են, ռազմաճակատում են։ Մենք մտածեցինք, որ մեր մեջ կուտակված ջերմությունը, մի բան անելու կամքը, ցանկությունը ճիշտ կլինի առկայացնել կոնկրետ գործողությամբ։ Զինվոր չլինելու փաստը դեռևս չի նշանակում զինվորի կողքին չլինել։ Այդ իսկ պատճառով մենք մտածեցինք, ինչ կարող ենք անել, որպեսզի օգտակար լինենք զինվորին։ Նախաձեռնեցինք բարեգործական համերգի գաղափարը, որտեղ ցանկացած հայ իր պարտքը կհամարի մի փոքր լումայով օգնել առաջնագծի զինվորներին։